Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնությունն է արգելի հեռուստադիտողներ, այսօրվա թեմայի մասին նախ փոքր տեսանյութը դիտեք։ Հիշողությունը ինֆորմացիայի պահպանությունն է գրգռիչի մասին դրա ազդեցության դադարից հետո։ Հիշողության մեխանիզմներն ապահովում են ընթացիկ ինֆորմացիայի ամրագրումը, դրա պահպանությունը, վերհիշման կամ հետքերի ձևով, վերարտադրումը կամ հիշելը անհրաժեշտության դեպքում և մոռացումը, երբ այն այլևս պետք չէ։ Ընդ որում, հիշողության գործառույթը բաժանում են կենսաբանական և նյարդահոգեկան ձևերի։ Առաջինի դեպքում նկատի ունեն տվյալ տեսակի ֆիլոգենետիկ հիշողությունը, ինչպես նաև օնտոգենեզի, օրինակ անհատական զարգացման ժամանակ ձևավորվող իմունային հիշողությունը։ Հոգեկան հիշողությունը նույնպես օնտոգենետիկ ծագում ունի։ Ընդհանուր առմամբ հիշողությունը բնութագրվում է տևողությամբ՝ ակնթարթային, կարճատև և երկարատև։ Բացի այդ, մասնագետները տարբերում են հիշողության մի քանի տեսակներ՝ շարժողական, կերպարային, հուզական և վերբալ, բանավոր խոսքային։ Կերպարայինն իր հերթին լինում է տեսողական, լսողական, շոշափողական, հոտառական, համային։ Այս բազմազան ձևերն ուղված են մեկ նպատակի՝ հիշելուն։ Ինչպես են աշխատում մեր օրգանները, նյարդային ու հոգեկանը, կենսական նշանակության այս գործառույթը հիշողությունն ապահովելու համար։ Ինչ են սինապսները, ինչպես են դրանք առաջանում, ինչը կարող է հիշողության խանգարման պատճառ դառնալ և արդյոք հնարավոր է կանխարգելել այդ պրոցեսը հանուն կյանքի որակի պահպանության։ Եվ այսպես այսօր մենք սիրով տաղավարենք հրավիրել Արտեմ Գրիգորյանին, ախտաֆիզիոլոգ, Երևանի պետական բժշկական համալսարանի համապատասխան ամբիոնի դոցենտ, և մեկ անգամ ևս խոսելու ենք հիշողության մասին, և այս անգամ փորձելու ենք բացահայտել հիշողության ֆիզիոլոգիան, մասնավորապես ախտաֆիզիոլոգիան, ինչ է տեղի ունենում մեր օրգանիզմում, երբ մենք սկսում ենք վատ հիշել իրադարձությունները կամ ինչ-որ մանրամասներ։ Բարև ձեզ, Արտեմ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկա, գիտեմ, որ բազմազբաղ է ձեր օրը։ Հիշողությունը ամենատարբեր ձևակերպումներ ունի և բժշկագիտական գրականության մեջ, և ոչ այնքան գիտական, բայց այնուամենայնիվ դա մեկ բան է ասոցացնում մեզ մոտ, այն, որ մենք հիշենք կատարածը, վերարտադրենք և եղածը և կարողանանք մտապահել։ Դա ունի բնականաբար ավելի բարդ մեխանիզմներ, բայց խնդրում եմ հնարավորինս մատչելին նախ այդ մեխանիզմին անդրադառնանք։ Ով է պատասխանատուն հիշողության համար մեր օրգանիզմում, դա այնքան պարզ չէ, որքան սիրտը, ասենք, արյան շրջանառության դեպքում։ Շատ ճիշտ եք ասում, և իսկապես վերջին տարիներին գտել են ուղեղում մի գոյացություն փոքրիկ, որը պատասխանատու է կարծես թե հիշողության մի շարք ձևերի համար, հայերեն շատ գեղեցիկ կոչվում է ծովազի այդ կառույցը, որովհետև իր տեսքով նման է այդպես ոլորապտտված է, ինչպես որ այդ ծովերում բնակվող այդ ձին փոքրիկ, բայց բնականաբար հարցը մենակ նրա մեջ չի և բոլոր հանելուկները չի բացում։ Որ մասում է գլխուղեղի։ Գլխուղեղի կիսագնդերի անմիջապես ներքևում։ Այո։ Եվ մի գեղեցիկ բան էլ կարող ենք նրա համար հավելել, որ գիտեք, 20-րդ դարում հաճախ ասում էին, որ նյարդային բջիջները չեն վերականգնվում, որը 21-րդ դարում ժխտվեց այն վերապահումով, որ միակ տեղը, որտեղ, ու չի կարելի ասել, չեն վերականգնում, բայց որտեղ նոր բջիջներ նյարդային կարող են գոյանալ, դա վերաբերում է հենց այս մեր հիպոկամպ կոչված կառույցին, այստեղ իսկապես նոր բջիջներ գոյանում են, և կարծես թե այդ նոր գոյացող բջիջները լինեն մեր այդ նոր հիշողությունների կրողը, մարմնավորողը։ Հասկանալի է։ Եվ եթե մենք փորձենք բացատրել, թե հիպոկամպը կամ ծովաձյուկը, որը այսպես ասած օրգանն է, հա, մասն է օրգանային տեսքով մեր հիշողության, այն ավելի շատ պատասխանատու է մեր տեսակի հիշողության համար, որը դուք բժիշկներով անվանում եք ֆիլոգենետիկ հիշողություն, թե օնտոգենետիկ հիշողությունը նույնպես այստեղից մեր անհատական հենց զարգացման հիշողությունը կարող է ծագել, և արդյոք դա նաև պատասխանատու է հոգեկանի և նյարդահոգեկանի հիմնավորումներով բացատրվող հիշողության համար։ Շատ թիրախային է կարծնում,
կարելի է երևի թե ասել, որ թե առաջինը, բայց թե հատկապես երկրորդը, այսինքն հենց մարդու անձնական իր կյանքի ընթացքում ձևավորվածն է, որ օնտոգենեզ են կոչում, հենց այդ հիշողության մեջ այն դեր ունի, և ավելին, եթե մենք ոչ թե անտարբեր ենք ապրում, այլ ցանկացած նոր տեղ գնալիս նայում ենք, տեսնում ենք, փորձում ենք հասկանալ կապել եղածի հետ և հիշել, այստեղ է, որ մեր հիպոկամպը ևս մի բջիջ այդ պահին կոպիտ ասած ծնվում է, և անունը դնենք պայմանական նոր հիշողություն կրող և այս տարածքի մասին իմացող։ Իրականում, սակայն, շատ ավելի նուրբ է ամենը և ավելի շատ երևի թե կա չբացահայտված, կամ բացահայտված իրողություն։ Բայց փաստ է, որ օրինակի համար մեր քաղաքում մենք ևս կարող ենք հանդիպել բազմաթիվ վարորդների, ում դուք կարող եք որևէ մի հասցե ասել, և նա մի անգամից ուղեղի մեջ շատ հստակ գծում է այն երթուղին, որով գալիս հասնում է տեղ, շատ հայտնի հետազոտություն կարած Լոնդոնի տաքսիստների շրջանում, որոնց դեպքում ցույց է տրված, որ հիպոկամպը ավելի մեծ է։ Այո։ Եվ դրա բոլորովին հակառակը Ալցհայմերի հիվանդության տառապողների շրջանում հենց այս կառույցն է ցավոք սրտի ամենից ախտահարվողը դառնում, բջիջների քանակը պակասում, և գիտեք, մենք ով ենք, եթե ոչ մեր հիշողությունը, այլ այդպես էլ ասել, և այդ մասին շատ գեղեցիկ հետաքրքիր դատողություններ է անում, օրինակ, Ումբերտո Էկոն իր գրքերից մեկում, երբ նկարագրում է, կոչվում է Թաքուի Լոանայի խորհրդավոր կրակը, և այնտեղ շատ խելացի մի մարդու մոտ ցավոք սրտի պատահում է, ինսուլտի հետևանքով հիպոկամպի հենց մի կառույց վնասվում է։ Եվ այդ պատճառով, և միջալուց շատ մեզ այժմ հայտնի փաստեր նման դեպքերից ենք իմանում, որ հիպոկամպն էր հենց պատասխանատու, և իրոք գիտությունը հենց տենց դրա մասին իմացել, և ինչ է պատահում նա… Այսինքն պատճառը հետևանքային կապով է բացահայտվել նաև հիպոկամպի ազդեցությունը։ Շատ խելոք մի մարդ կար, Հենրի Հեդը ասում էր, մեզ երբեմն ոչ այնքան հետարքրում է, թե այսինքն երբ որ բացահայտում ենք ինչ-որ մի խանգարում կամ հիվանդություն, մեզ շատ ավելի շատ կարող է հետարքրի, ու մենք հասկանանք դրա նշանակությունը որն էր, այսինքն երբ որ փչանում են, որ ենք հասկանում ինքը ինչի համար էր, տենց պատահեց հիպոկամպի հետ, և օրինակ Ալցհայմերի հիվանդության, իսկ այդ դեպքում, նշածս դեպքում, ինչ է ստացվում, ստացվում է, որ այդ մարդում, եթե դուք հարցնեք, ընդհանրենք Ալեքսանդր Մակեդոնացին ով էր, նա մանրամասն իր կենսագրությունը կարող էր պատմել, բայց երբ որ կինը եկավ նրան տեսակցության պալատ, նա նայեց ու չճանաչեց նրան, պարտեսն էք ինչ ողբերգություն։ Այո, իհարկե, խնդրում եմ ասեք, թե այդ հիպոկամպը կարելի է համեմատել կամ գուցե հենց դրա նմանությամբ են ստեղծվել համակարգիչների հիշողության կրիչներ, այդ չիպերը, որոնց մանր բջիջները այդքան բան են հիշում, իհարկե մեր ցուցումներով, և եթե մենք Ալցհայմերի հիվանդությանն ենք նաև անդրադառնում, եթե չեմ սխալվում, դա ավելի շատ արտահայտվում է նոր հիշողությունների կորստով, և մարդիկ ավելի լավ հիշում են իրենց օրինակ մանկությունը, ցանկանում են ծերերը վերադառնալ, ում հետ ավելի հաճախ է դա պատահում իրենց հայրական տուն, և այլն, որ ասենք, թե վաղուց հետքերը կորցրել է, այսինքն հնարավոր է, որ այնուամենայնիվ այդ հուզաներություն հոգեկանի և այո, հոգեհուզականի հիմքով է դա ավելի շատ գնում։ Դուք բազմաբաղադրել հարց տվեցիք, կրկին շատ թիրախային, իրոք առաջի հերթին խանգարվում է պլաստիկությունը, այսինքն մեր ուղեղի այդ հնարավորությունը իրոք հրաշալին այն է, որ եկեք մի պահ երևակայինք, եթե մենք հանկարծ ամենը հիշեինք, ակնհայտ է, որ դա շատ զզվելի բան կլներ ու անիմաստ, բայց ասենք, թե ես երևի թե շատ երկար կհիշեմ մեր այս հանդիպումը, սակայն եթե մենք ենթադրենք ամեն օր օրինակի համար հանդիպենք, բնականաբար կնվազեին ու կխամրեին գույները, այսինքն ամեն մի էլեմենտ իր կարևորությունից ելնելով է հիշվում մեր հիշողության մեջ, դա հստակ տարբերվում է նրանից, թե ինչպես են հիշում մեքենաները կամ համակարգիչները, նրանք չունեն այդ գույները, նրանց դու ասում ես հիշիր, ունենա այդքան կիլոբայտ քիշ։ Նույնիսկ այն համակարգիչները, ում մենք արդեն արհեստական ինտելեկտի ենք մոտեցնում, նույնիսկ նրանք… Նույնիսկ նրանք այդ էլեմենտը չեն կարող սովորել, նա կամ պտի հիշի, կամ ոչ։ Հասկանալի։ Իսկ մեր դեպքում
բազմաթիվ ներփերանգներ եւ բազմաթիվ հանգամանքներ եւ հատկապես հենց այդ հույզերն են որոշում, թե որքանով մենք այսինչ երևույթը լավ կհիշենք կամ ոչ, եւ որից իրականում հնարավոր է օգտվել, կարծում եմ, որովհետեւ եւ հմուտ օնակ մանկավարժները շատ լավ են դրանից օգտվում, որովհետեւ պատկերացրեք, եթե գնում ա ուղակի ինֆորմացիոն հոսք, և եթե նույն զուգահեռը ձեր ասած տանենք, որ դուք ֆլեշկայով միացնեք դա համակարգչին, պարզ է, որ մեր ֆիզիկական հնարավորությունը ուղղակի միանգամից մեծ քանակ ինֆորմացիա վերցնելու հնարավոր չի։ Բայց գիտեք ինչ, մեր հիշելը նաև տարբերվում է համակարգչայինից նրանով, որ մենք հիշում ենք միայն մեր միջով անցկացնելուց հետո միայն։ Այդ ժամանակ նոր դա դառնում իսկապես մերը, որովհետև պասիվ վերարտադրել շատ հաճախ ընդհանրապես այսպես կոչված կարճատև հիշողության միջոցով կարող ենք վերարտադրել առանց հասկանալու, բայց իրապես մերն է մենակային, ինչ որ որոշակի մեր պրիզմայով, մեր ուղեղով անցնում, ընկալվում է որոշակիորեն, նոր դառնում է մերը։ Հասկանալի է։ Պարոն Գրիգորյան, երբ կարդում էի այս թեման, հիշողության այնքան տարատեսակներ կար, ճիշտ է, մենք ամենատարածվածների մասին գուցե հաճախ լսում ենք, հա, ասում ենք, տեսողական հիշողությունը լավ է ինձ մոտ, կամ լսողական հիշողությունս լավ է, բայց շատ ավելի շատ են այդ տարատեսակները, իհարկե 3 ընդհանուր խմբի մեջ, եթե չեմ սխալվում, ներառված, և հիշողության տևողության առումով նույնպես ակնթարթային, կարճատև և երկարատև։ Այստեղ արդեն գալիս է հարցը նաև ձեր խոսքից, թե ինչպես ենք մենք, եթե դա հիվանդագին պրոցես չէ եւ օրինակ Ալցհայմերի դեպքում մարդը ակամա է կորցնում իր հիշողությունը կամ մեկ այլ խնդրի, իսկ ինչպես է, որ մենք ընտրում ենք կամ կարողանում ենք կառավարել մեր հիպոկամպին եւ ասել, որ օրինակ սա ինձ պետք չէ, վաղը արդեն կմոռանաս այսինչ համարը կամ այսինչ թիվը, եթե այն գրանցված է ինձ մոտ, հիշեցնի մեքենան, սարքը, այդ ընտրողականությունը ինչպես է կատարվում, և արդյոք այդ սինապսները կառավարել հնարավոր է, այդ կապերը, որ մարդու ուղեղը փաստորեն այդ փոքր մասով հասնում է դրան։ Ինձ թվում է փառք Աստծո շատ քիչ է հնարավոր, որովհետև մենք երբեք ջանք չենք գործադրում մոռանալու համար, դա շատ կարևոր է, որ ինքնըստինքյան ինքը հասկանում է, որ նա պետք, իսկ եթե մենք մեզ ինչ-որ բան պետք է, մենք ինչ ենք անում, թեկուզ նույն համարը մի քանի անգամ փորձում ենք կրկնել այն ամրապնդելու և հիշելու համար, կամ չգիտեմ դուք ոնց, մի գուցե ոմանք շատ հեշտ են ինչ-որ բանաստեղծումներ անգիր սովորում, բայց վստահ եմ շատերը կհիշեն այն դրվագը, երբ ենթադրենք դպրոցական տարիքում բանաստեղծությունը անգիր արտասանելու համար բազմաթիվ անգամներ պետք է կարդալ, և նկատած կլինեն, որ գիշերը քնելուց առաջ, երբ որ կարդում են, և միգուցե դեռ շատ հարթ ու սիրուն չի ստացվում, բայց երբ նրանք քնում են, և դա առանձին իհարկե ոլորտ է քունը, ոնց է ազդում, բայց և այնպես, ես շեշտում եմ այն, որ նրանք քնեցին, ուրիշ ձևով չխանգարեցին պրոցեսին, և 8 ժամ անց առավոտյան նա զարթնում ու ի զարմանս իրեն հրաշալի ամբողջ բանաստեղծությունն արտասանում։ Ինչն եմ ուզում ասել, որ պետք է շուտ է մոռանում, այդ կախված է նրանից, թե ինչքան կամրապնդենք, բայց համենայն դեպս հրաշալի նախադրյալներն արդեն ստեղծված են, և այն կարճաժամկետ հիշողության մեջ, որ ընդամենը մի քանի նեյրոնի ենթադրենք իմպուլսափոխանցումներ, դա վերաձևակերպվում է իբրև նեյրոնների, դենդրիտների, փշիկների նոր քանակի գոյացում, այսինքն կառուցվածքը փոխվում, կառուցվածքը փոխվում, և այդ կառուցվածքը էլի շտկելի է, էլի կարա փոփոխվի, եթե դուք էլ երբևէ այդ բանաստեղծությունը ոչ ասեք, և այլ և այլ, բայց երբեմն շատ կախված է նաև ինչ էմոցիոնալ ֆոնից է դա ասվել ու ոնց ասվել, և եթե շատ ամուր է այդ կապը գոյանում, այդ նոր կապը, ինքը իսկապես անցում է կատարվում փաստորեն դրա միջոցով կարճաժամկետից դեպի երկարաժամկետ հիշողություն, և հետեւաբար ուզում եմ շեշտել, որ ուստի ժամանակ է պետք դրա համար, և նաև որոշակի հանգստի ժամանակահատված, որպեսզի այդ ֆունկցիայից անցումը դեպի կառուցված կատարվի, ֆիզիոլոգիապես հիմնավորվի փաստորեն, միանգամայն, այո, այսինքն եթե այդ կապերը դենդրիտների միջև չեն ստեղծվում այդ փշիկների միջոցով, մենք մոռանում ենք ախտաֆիզիոլոգիա հիշողության կորստի, հենց դա է նաև, նաև, բայց նաև ասենք, որ եթե այդ մեր հուզական ֆոնը ավելացնում ենք,
մեր այդ հույզերի ժամանակ, ստրես ռեակցիայի ժամանակ մեր հիմնական հորմոնները, թե գլյուկոկորտիկոիդները, թե ադրենալինը, որը շատերը մտածում են, դիտարկում են իբրև վախի հորմոն, այսպես կոչված, եւ այլ, որը մասամբ գուցե եւ ճիշտ է, բայց թե նա, թե մեկը, թե մյուսը նպաստում են այդ մեր հիշողության կոնսոլիդացիայի, այսինքն կարևոր ինֆորմացիայի ամրապնդման, խորացման ու պահման ավելորդ էլեմենտները գուցե եւ չքվեն, բայց միաժամանակ ամենաուժեղ հուզական ապրումի ժամանակ ամենաչնչին դետալն անգամ անկախ մեզանից կարծես թե տպավորվում է մեր հիշողության մեջ։ Այո։ Եվ ստեղ երբեմն ցավոք սրտի հակառակ ախտա ֆիզիոլոգիական տեսակետից հարցն է առաջանում։ Մենք երբեմն շատ կպչուն ձևով հիշում ենք այն, ինչից շատերս կուզենայինք ազատվել, բայց այդ դրոշմը այնքան ուժեղ է լինում, որ անգամ հոտը այդ ժամանակ իրողության կարող է նույն ձևով անցանկալի այդ հիշողություններն արթնացնել։ Եվ ընդամենը վերջին տարիներին է, որ բացահայտվում են այն մեխանիզմները, այն գենային տարբերությունները, թե ինչու երկու հոգի երկուսն էլ ենթադրենք ինչ-որ մի ծանր տհաճ բան վերապրած, պատերազմ լինի, երկրաշարժ լինի վերապրած, մոտավորապես ասենք թե 90%-ը, այո, բոլորն են ծանր տանում, ոչ մեկ թեթև չի տանում, բայց մի մասի մոտ մի փոքր դրվագը դրա հիշողության անգամ կարող է այնքան ուժեղ նորից այդ տպավորություններն առաջացնի, ապրումներն առաջացնի, որ մարդու կյանքի որակը լուրջ խաթարի։ Եվ ստեղա, որ աստիճանաբար մոտենում են տեսական բժշկությունը եւ գործնական պրակտիկ բժշկությունը մեկը մյուսի օգնելու եւ հասկանալու համար ինչի է այդպես, եւ հետեւաբար ես կուզեի նաեւ ասել, որ ոչ մի ձևով չպետք է այն մարդուն, ով ինչ որ մի ապրումներից հետո շատ ծանր ատանում, մտածել, որ ինքը դիցուկ վախկոտ է կամ թույլ է, դա դրա հետ կապ չունի, ուղղակի նրա գենային հավաքակազմը այնպիսին է, որ նրա մոտ դա շատ ավելի ծանր անստված կթողնում, որը կամաց-կամաց կսկսվի ավելի ադեկվատ բուժվել, ավելի որակյալ բուժվել։ Հասկանալի է։ Քանի որ ինտերնետում շատ են հոդվածները այն մասին, թե սկսած այն բանից ինչ ուտել հիշողությունը լավ պահելու համար, վերջացրած նրանից, թե ում հետ խոսել կամ չխոսել հիշողությունը չվատացնելու համար, նման դիլետանտ հոդվածներ նույնպես հանդիպում են, խնդրում եմ, որպես մասնագետ ասեք մեր հեռուստադիտողներին, իսկապես հնարավոր է ինչ-որ արտաքին գործոնների, թեկուզ նույն սննդի կամ ծովի, չգիտեմ, երկի մանկության աղբյուրներին վերադառնալու միջոցով վերականգնել հիշողությունը կամ գոնե կանխարգելել դրա կորուստը, եւ ես գիտեմ, որ դուք սթրեսի եւ հիշողության կապի մասին դասախոսություն պետք է ունենաք, կենտրոնի անունը խնդրում եմ հիշեցրեք, որ կենտրոնը վեր դինելու այն հենց սթրեսի հարցերին վերաբերող կենտրոն է, եւ որտեղ տարբեր դասախոսություններ հաճախ են լինում, իհարկե, եւ իսկապես այդ սթրեսը այդքան ուղիղ կապ ունի հիշողության հետ, եւ արդյոք միայն վատ իմաստով, այսինքն հիշողությունը կորցնելու կամ միայն վատը հիշելու, թե թերևս առաջին հերթին էվոլյուցիոն առումով լավ իմաստով է այդպես, որովհետեւ հենց այդա, որ մեզ պետքա, որ մեզ մեր մոտ հիշվի այն, ինչ որ վառ էր, և էվոլյուցիոն դա ամրապնդվել այն իմաստով, որ մենք պետք է շատ լավ հիշենք, թե որտեղից եկավ վտանգը, եւ եթե ես վերապրեցի դրանից հետո, ես շատ լավ հիշեմ, որտեղ խույս տամ, որտեղ ավելի պաշտպանված լինեմ, որտեղից դուրս եկավ թշնամին կամ օծը կամ չգիտեմ գայլը եւ այլ եւ այլ, այսինքն շատ կարևոր է, որ մեր մեջ ներդրված է այդ մեխանիզմը, որ հենց որ մեր կատեխոլամիններն ու գլյուկոկորտիկոիդները եկան, ասեցին, որ մենք ստրեսի մեջ ենք, այդ մասերը ձայնագրվում է էլ ավելի լավ, քան կձայնագրվի որևէ մեկը ձեր ստուդիայում, բայց դրա հետ մեկտեղ պետք է ասել, որ այդ մեխանիզմների արգելակներն էլ են շատ-շատ կարևոր, եւ եթե այդ արգելակները չբավարարվեցին եւ ինքը ավելորդ սկսեց տպավորվել, այստեղ մենք կարող ենք հետագայում նաեւ դժուժենք։ Դրա համար ստեղ երկուսն էլ կա, ինչից կարող ենք մենք օգտվել։ Ենթադրենք, ես ուսանող եմ եւ ես, եթե ես ուզում եմ ինչ-որ բան լավ սովորել եւ այլ եւ այլ, եթե ես անտարբեր տխուր հայացքով սկսեմ կարդալ, դա շատ-շատ դժվար կլինի դա հիշել, բայց պետք է այդ ամեն ինչին իրոք պատկերացնել, իրոք
կունեղացնել, ասոցացնել, որովհետև մեր ուղեղը, նորից եմ ասում, իտալվություն համակարգ չի, հենց նրանով է հարուստ ու մշտապես ես հույս ունեմ առավել կլնի արհեստականից, որ այն կարողանում է ամբողջը գունավորել մեր համար հենց մեզ բնորոշ կարևորությամբ, մեր չափ ոչ ոք չի արժևորի, ամեն ինչին կշրջի տա, և դրանով իսկ նույն երևույթի հիշողությունը մեկիս մոտ մեկ է, մեկիս մոտ մյուս։ Գուցե մեկի մոտ ձմերուկն է լավացնում հիշողությունը, մյուսի մոտ սեխը, կարելի է այստեղից նման եզրահանգանք։ Ինչ-որ առումով նաև, բայց եթե եվ իսկական խորհուրդ նայենք, մի բան, որ բազմաթիվ հետազոտությունում գալիս ենք ու ապացուցվում է, կոնկրետ ուտելիքի մասին չեմ կարող ասել, որովհետև դրանք իսկապես շատերը ոչ լուրջ հետազոտություններ են, լիարժեք սնունդ ու բալանսավորված, ավել բան չեմ ասի, բայց մի բան հաստատ, որ պետք է անընդհատ մեր հիշողությունը մարզել ու չակերտավոր կամ առանց չակերտների ծանրաբեռնել, ու դրա համար շատ-շատերը շատ տարբեր սպեկտրի մասնագետներ խորհուրդ են տալիս, սկսյալ բանաստեղծություններ անգիր սովորելուց, անընդհատ լեզուներ սովորելուց, նորը սովորելուց, որովհետև եթե դա չի կատարվում, եթե մարդը ամեն օր իր ռուտինայից չի գալիս, նոր բջիջներ այնտեղ չեն առաջանում։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր Արտեմ Գրիգորյանը, ախտաֆիզիոլոգ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի դոցենտ։ Մենք խոսում էինք հիշողության և հիշողության հետ կապված խնդիրների, դրանց մեխանիզմների մասին։ Եթե նորից եք ուզում դիտել հաղորդումը, պարզապես YouTube-ում հայատարփ ընտրեք «Շտապ օգնություն», «Արարատ հեռուստաընկերություն» և հյուրի անուն ազգանունը։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։